Եթե դու քո էությամբ վախ կոտես, ոչ վաճառական ես, ոչ կամքի ուժ ունես, ոչ Հայաստանն ես սիրում, ինչ անուն ուզում ես գրի շարժումից ճակատին։ Ինչ անուն ուզում ես գրի։ Դրանից ոչ ոք չի փոխվում։ Ցավոք սրդի, ցավոք սրդի, Նիկոլ Փաշինյանը իր արչեր դրված խնդիրները շատ գերազանց ձևով կատարում է։ Պարոն Չախարյան, եթե մենք նայենք Թուրքիայի տեսակետից, Թաշնամու տեսակետից, ոչ հայ մեր տեսակետից, հիանալի կատարում է այս մարդը։ Անգերս ասած ես արդեն մեծամասնությանը չեմ հավատում, այդով որ ասում եմ մենք Նիկոլ Փաշինյանին ուզում ենք հերացնել բան, ես չեմ հավատում։ Չեմ հավատում։ Նիկոլ Փաշինյանին ուզեն այն հերացնել, արդեն վաղուց հերացրած կլինեն։ Ոչ մեկ չպաշտպանեց Նախիջևանի համար, հասկանում եք։ Դրա համար էլ Ջավախքի համար ոչ մեկ չպաշտպանեց։ Դրա համար էլ այսօր Արցախի համար ոչ մեկ չի պաշտպանելու։ Քայլել Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան գոռալով, դա անհամաձայնություն չի։ Կարո՞ղ է սև սրդի մխիթարան, հաճ չունեմ ասելու։